Եվ այսպես ուշադրություն հրատապտեղի կատվությունը գներկայացնում անպայման դիտեք մինչև վերջատ կարևորը, Միսկի խմբի համանախագահող երկրներ Ռուսաստանի Դաշնությունը, Ֆրանսիան և Ամերիկան կարող են համատեղ իրենց խաղաղապահ զորքերը ունենալ Լեռնային Ղարաբաղում, չնայած նրան, որ Ռուսաստանի Դաշնության միակ նպատակը այն էր, որ Ամերիկան և Ֆրանսիան զորքեր չունենան Լեռնային Ղարաբաղում և միայն այնտեղ լինեին Ռուսաստանի խաղաղապահ զորքերը, այդ ամենին չկարող է ապագայում ձախողվել, որովհետև Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորքերը ձախողել են իրենց առջև դրված ողջ պարտականությունները և նրանք թույլ են տվել թշնամուն շրջափակման մեջ վերցնել մի ամբողջ ժողովրդի։ Եվ այդպես Լեռնային Ղարաբաղ չեն պահում և այդպես ձախողում են ամեն ինչ ու ցույց են տալիս թշնամական վերաբերմունք հայ ժողովրդի նկատմամբ, ցույց են տալիս, որ իրենք երբևիցե չեն մտածել այս ժողովրդի մասին և իրենք դրանով արդեն իսկ ապացուցում են հետևյալը, որ իրենք պետք է կամ հեռանան, կամ էլ ստիպված ընդունեն նաև այլ ուժերի, և որ ուժերը պետք է լինեն, եթե ոչ ամերիկյան և ֆրանսիական զորքերը։ Եվ այդտեղ միանշանակ կտիրի խաղաղություն, երբ ռուսական խաղաղապահները հեռանան ու գան այլ զորքեր, ռուսական խաղաղապահ զորքերը տապալել են ամեն ինչ, և նույնիսկ իրենք հասցրել են խնդիրը նրան, որ մենք լեզու չենք կարողանում գտնել ռուսական իշխանությունների հետ այս հարցում, նրանք այլ կարծիք ունեն, նրանք մտածում են, որ դա Հայաստանի և Ադրբեջանի խնդիրն է, և Հայաստանն ու Ադրբեջանը պետք է միմյանց հետ պարզեն, թե ճանապարհը երբ պետք է բացվի, և մի բան էլ իրենք ներկայացնում են, որ իրենք էլ են մտահոգված, որ ճանապարհը շարունակաբար փակ է մնում ու դրա համար համապատասխան գործառույթներ չեն իրականացվում։ Ըստ էության ուզում եմ ասել, որ Հայաստանը ոչ մի բան չի անում ճանապարհը բացելու համար, և դրա համար էլ Ռուսաստանը մտահոգված է։ Շատ լավ կարողանում են խնդիրներ ստեղծել ու դրա միակ մեղավորները գտնել Հայաստանին, որ Հայաստանը թույլ պետություն է և չի կարողանում իր սեփական հարցերը լուծել և միայն խնդրում է Ռուսաստանից կամ Եվրոպայից, և մինչև այսօր քանի դեռ խնդիրը չի կարգավորվել, այնպես որ Ռուսաստանի Դաշնությունից այլևս պահանջելու ոչինչ չի կարող լինել, որովհետև բոլոր պահանջները պահանջված են և ոչ մի պահանջ դեռևս չի կատարվել, երբ այդ պահանջները պահանջվել են բոլոր պայմանագրերին համապատասխան, այնպես չի, որ Հայաստանը Ռուսաստանից խաղաղություններ մուրում և չստացավ ու նեղացել է Ռուսաստանից, կամ պայմանագրեր, որ ռուսական խաղաղապահ զորքերը պետք է ապահովեն Լեռնային Ղարաբաղի ժողովրդի բնականոն կյանքը, և այդ պայմանագրով հանդերձ ու այսօրվա իրավիճակը լրիվ անհամապատասխան են իրար, և սրանից այն կողմ սեփական գործողությունների տապալում Ռուսաստանի Դաշնությունը չէր կարողանել, ու իրենք շատ լավ կարողանում են սրապարակից դուրս գալ, որովհետև աշխատում են Ադրբեջանի հետ միասին, որպեսզի ստեղծեն իրավիճակներ ընդդեմ Հայաստանի Հանրապետության, և այդ իրավիճակներում իրենց սեփական շահերն են առաջ քաշում, երբ դեռևս նոր է սկսել տարին, և Ադրբեջանը իր ճանապարհ փակելով չի կարող Լեռնային Ղարաբաղում վերջնական հայտ ներկայացնել հաղթանակի, այդ ամեն ինչի համար աշխատանքներ են տարվելու, Ադրբեջանի և Ռուսաստանի համատեղ պարտության ենք ականատեսը լինելու, Ռուսաստանի Դաշնությունը ինքը ծրագրել է, որ հայ ժողովուրդը ընդհանրապես իրենց ատեն, որովհետև իրենց ատելությունը Հայաստանի և հայ ժողովրդի նկատմամբ շատ ուղիղ կերպով դրսևորում են, իրենց հարամարական վերաբերմունքն են ցույց տալիս սեփական պարտականությունների նկատմամբ, որոնք արվելու են Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության անվտանգության համար։ Պուտինյան իշխանությունը ապագայում սեփական պարտությունը կկրի Ուկրաինայում, որից հետո աշխատել Ադրբեջանի հետ իրենք դժվար թե կարողանան։ Եվ այսպես ուշադրություն, հրատապտեղի կատվություն, Լեռնային Ղարաբաղից իրավիճակը մնում է ծայրահեղ լարված, և այս լարված իրավիճակի ֆոնին ուզում ենք հիշեցնել հետևյալը. Տեղի ունեցել Փաշինյանի և Պուտինի միջև հեռախոսազրույց իրավիճակի վերաբերյալ, որից անմիջապես հետո Պուտինը զանգահարել է Ալիևին, և նույն իրավիճակը նաև քննարկել է Ադրբեջանի ղեկավարի հետ, որից հետո Ադրբեջանի արտգործնախարարը հայտարարեց, որ Հայաստանի հետ բանակցությունների նոր փուլ է սկսվելու, և դա տեղի կունենա առաջիկա շաբաթներին։ Նոր փուլ, նոր բանակցություն, նոր որոշումներ, նոր փաստաթղթեր, այսպիսի բաներ մենք լսել ենք վաղուց,
բայց մենք էֆեկտը չենք տեսել եւ այն էլ կարելի ասել դրական էֆեկտ, որ Հայաստանի Հանրապետությանը կտա ինչ-որ օգուտ, չի եղել ու չի լինելու, ոնց հասկանում ենք։ Եվ պատկերացրեք, հիմա ռուս խաղաղապահները ինչպիսի բաց թողում արեցին։ Մենք բոլորս գիտենք, թե Ամերիկայի եւ Մեքսիկայի սահմանին կա պատ, դրանք թշնամական պետություններ չեն, ուղղակի պատը դրել Ամերիկայի Միացյալ Նահանգները Մեքսիկայի հետ սահմանին, որ միգրանտները չկարողանան ներթափանցել Ամերիկայի Միացյալ Նահանգներ անօրինական ճանապարհով։ Այդ պատը դրել է Ամերիկան, այդ պատի կողքով գնում գալիս են երկու հոգի զինված զինվորներ, մի քանի 100 մետրը մեկ կան հստակ քանակությամբ զինվորներ, եւ այդ պատի վրայով ժամանակ առ ժամանակ լինում են ցատկեր, այսինքն միգրանտները ցատկում են այդ պատից Մեքսիկայից դեպի Ամերիկա, ու դրանից հետո իրենց վրա կարող է եւ կրակեն այդ զինվորները, ովքեր որ հսկում են Ամերիկայի Միացյալ Նահանգների սահմանները։ Միգրանտները ազեն են, ըստ էության չունեն որևէ վատ մտադրություն, քան ապրել Ամերիկայում, իրենցից չեն ներկայացնում ոչ մի վտանգ, բայց այդ զինվորը կարող է սպանի այդ միգրանտի։ Հիմա ինչ ենք ուզում ասել, հետևյալն է ստացվում, որ նույնիսկ Ամերիկայի Միացյալ Նահանգներում իրենց սեփական անվտանգության համար իրենք կարող են սպանել անզեն խեղճ ու կրակ միգրանտի, բայց իրենք իրենց անվտանգությունը ջուրը չեն գցի, եւ եթե ասել են, որ այստեղով ոչ ոք անօրինական չի անցնելու, ուրեմն չի անցնելու ռուսական խաղաղապահ զորքերը։ Իրենք ստորագրել են պայմանագիր, ըստ էության Ռուսաստանի ղեկավարությունը, որ ինքը խաղաղապահ զորքերը կուղարկի եւ Լեռնային Ղարաբաղում ամեն հայ ապրելու է ռուսական խաղաղապահ զորքերի հովանու ներքո իր բնական կյանքով, ինչպես որ ապրում էր, իրեն ոչ ոք չի անհանգստացնելու, ինքը շարունակելու է ապրել ազատ եւ անելու է ինչ որ անում էր միջև պատերազմը։ Ճանապարհը փակել են եւ չենք տեսնում ոչ մի գործողություն ռուս խաղաղապահների կողմից։ Այստեղ պետք է ուժային գործողությունների դիմել եւ ադրբեջանցներին մաքրել, թե դրան պետք լինեն օգտագործել ծանր տեխնիկա, թող օգտագործեն։ Մենք իհարկե սա չենք ասում որպես Ադրբեջանի թշնամի, իհարկե այդ ատելությունը կա Ադրբեջանի նկատմամբ, բայց մենք սա ասում ենք որպես կարգ ու կանոնով, օրենքով, որ իրենք իրավունք չունեն փակել Լեռնային Ղարաբաղը Հայաստանի Հանրապետությանը կապող միա ճանապարհը, որը նաև օգտագործվում է հումանիտար հիմքերով։ Մենք այդ տեղով զենք չենք տանում բերում, մենք այդ տեղով դեղամիջոցներ ենք տալում, հիվանդներին ենք տեղափոխում հիվանդանոց, եւ արդեն 8 ժամ եւ ավելի այդ ճանապարհը փակ է, ադրբեջանցները թե են խմում այդ ճանապարհին, իրենց զգում են ինչպես Լոնդոնում։ Հույս ունենք, որ Ռուսաստանի Դաշնության ղեկավարությունը կկարողանա Ադրբեջանի նախագահի հետ բանակցությունների արդյունքը